Քարերը հանում ենք։ Հողս պատրաստ բերել եմ։ Այս սրանք ունեմ, սոխ պիտի ցանեմ, անպայման, այն կանաչ վախտից ուտիլի էլի, բայց Հրդալի պիտի ցանեմ, եգիպտացորենն էլի, այս լոլիկա հաստատ, այս լոբիա, այն որ մշտակները կանաչ վիճակում, այ այսպես երկար, շատ բարակ են լինում ու երկար, բա այս ինչա, հա, բոլոկն արդեն ցանել եմ, մի խոսքով բոլոկը ցանած ավերցրի, սա դեռ չեմ ցանում, ինչին ենք սկսում, պատիսոնից սկսենք, այս ինչքան սրմը կար միջին, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, շատ առատաձեռն են լել է, 15 հատ հողերը լցնում եմ, մի անգամից, օպա, շարեմ այս դրանց մեջ ու դե գնաց, Այս ամանների տակն էլ ծակա, հանցքեր կա էլի, 2, 4, 6 հատ, որ հողը շնչի, բույսը հեշտ աճի, մեծանա, սնուցվի էլի ավելի ճիշտ, այքու, Ցնցողս է վրդի էր, բա որ հիշեմ, հա, վերևա, քանի որ եղանակները վատ ա եղել, դեռ չեմ բերել, չեմ ջրել, որովհետև մի կողմից անձրևա, մի կողմից ջուն, ցնցողն ինչի սա պետք, լցված հողը ջրում ենք, մի լավ ջրում ենք, լավ խոնավացնում, որ սերմը դուրս գա, իսկ հիմի ամեն ամանի մեջ մի հատ սերմ եմ դնում, Դե տա կամ դուրս կգա, կամ էլ չէ, աստված քո հետ, լավ բերք տաս ու ծլես ծաղկես, համել էսպես, որ հատ չլինի ամանները, տեսեք 3, 6, 9, 12 հատ, մի անգամից ես մի արկղի մեջ, որ շատ տնամ ծրտումա, կդնեմ պատվալամ, կդնեմ տոտանն էլ, ինչու չէ, ենքան շատ չի, որ ասեմ, վայ, չէ, այսքանը տանում եմ, տանը, ինչ անեմ։ 3 հատ էլ ավելացավ։ Չէ, բերեմ 3-ն էլ ցանեմ, մարդ ես էլի։ Կարող է, տեսար, բոլորն էլ դուրս եկան, թող մի լավ բերք տա, որ խառը թթուներ սարքենք, համով ու գունավոր։ Տնամ։ Տեղավորվի արանքներում, որ սխմեմ, թե չէ, բայց չէ լավ, եկեք սա թողենք այստեղ ու այս մեկում շարենք, 1, այս էլ սա, Հիմա ծածկում ենք ավելի լավ պարարտացված հողով։
Ժողովուրդ, յուրաքանչյուր գործում, որը սկսում ես թեթև խորանալ կամ հետաքրքրվել այդ գործով, մեկ էլ ամբողջ օրը մտքումդ էտա։ Հիմի որ ըսկի այն ցանքսերս չեմ բացել, էսա իրար հետ գնում ենք, քանի եղանակը լավ է, ոնց իրար հետ ծածկել ենք, իրար հետ էլ բացենք, հլատնանք, դուրս են եկել, դուրս չեն եկել, քանի օր արդեն ցանել եմ։ Բայց թե այս եղանակներն ես ինչ են անելու մեր հետ, էդ էլ Աստված գիտի։ Բայց ականջի հետև չգցեք հա ջերմոցի գործը, ընկերներ շատ ա պետք, ու շուտ ա պետք։ Շատերն իհարկե կասեն արդեն ուշ ա Գոհար ջան, ինչ ջերմոց, ուրիշներն արդեն մշակել են, արդեն դուրս ա եկել։ Ոչինչ, ուշ լինի, մեր մոտ մեկ ա, այսպես թե այնպես եղանակները վատ ա, ու միշտ բոլոր տեղերից ուշ ենք վար ու ցանքս անում։ Այս տարի էլ առավել եւս, բայց դե մնաք մեր մոտ չի այս տարի, ուրիշ գյուղերն էլ ա, խայտարակ վիճակա։ Ահա։ Սա պատրաստ, մեր պատիսոնը գնաց, բայց սա էլ ենք ջրում մի անգամ, ճիշտ ա, տակից ջրել ենք, վերևի հողնել թացեր, ինչպես նկատեցիք, բայց էլի միևնույն է, վրայից թեթև ջուր ենք ցողում, որ ավելի շուտ դուրս գա։ Ու իհարկե անցնենք հաջորդ ցանքսին։ Ահա, դե քետնամ այ պատիսոն եղբայր։ Ահա, բոլորը ջրած ու սպասում եմ նրանց դուրս գալուն։ Անցնենք ինչին, վայ մի խայտարակություն կա։ Էսա ցույց եմ տալի։ Երկար ժամանակ է ես ցանքսեր չեմ անում, դրա համար սերմորանք չունեմ ու ասել եմ առաջ Աստված, եթե այս տարի ամեն ցանքսս լավ ստացվի, յուրաքանչյուրից մի քանի հատ սերմացու եմ թողելու, որ մյուս տարի չընկնեմ այսպես 5 հատիկ սերմին մի փեշ փող տամ, էլի։ Նայեք, տոմատ ֆիգել, չերի լոլիկի տեսակն է, դեղինը, գազ նարնջագույնը ավելի ճիշտ, բայց yarելու են ծաղկի սերմի նման սերմը քիթնի ոչ։ Ցեխարի սաղ ձեռնոցնից, դե իհարկե ոչինչ, տեսեք, ժողովուրդ, որ ցույց տամ եկը ծիծաղեք է, ախիր թե, երևի մենք սովոր ենք բոլ, շատ, ուֆ, սրանց ինչն եմ ասել, իհարկե դեռ չեմ բաղոքում դեռ, կարող է բոլորն էլ դուրս գա, բայց մի ծծղատեղ բեն, հլա տեսեք, չերի լոլիկի սերմնա, մի հատիկ լոլիկի սերմ գոնե տուփի մեջ չկա, սրան տվել եմ մոտավոր, չեմ հիշում, 1000 դրամի կարգի, ու մեջին գոնե մի հատ չերի լոլիկի մեջի սերմերը չկա, այսինքն մի լոլիկով, մի այսքան լոլիկով, աշխատում են, ինչ ասեմ, քանի, չգիտեմ էլի, այսքան սերմն է, այսքան սերմը քանի, մի լոլիկից քանի այսքան սերմ դուրս կգա, մի փեշ, ես թեր, կծիպ ինչն եմ ասել, սրանք էլ ենք հատ ցանելու, բայց ուզում եմ թե երկու դնեմ, որովհետև այնքան անհույս տեսք ունեն, բերեմ ես փոքր ամանների մեջ ցանեմ, որովհետև մտածում եմ, որ իրենք շատ փոքր էլ կլինեն իրանց սերմերի նման, այսինքն 3, 6, 9, 12, սրանք էլ են 12, սրա մեջ էլ երևի ես 2, 4, 6, 8, 10, բախքում 30 հատ կա, այսքան դես ինչ դեմ անել, ես ամաններս հողլցնեմ ու էլի միանամ ձեզ, բայց ցեխի մեջ կորա հա, փնթի գործարի լեի թե, բայց սրանք հեշտ է հողլցնելը, մի անգամից ենա, այ այսպես, էլ հատ չի էլի, հնակ քարերն առանձնացնեմ, ու այնպես անեմ, այս պարարտ մասերից էլ լծվի,
Միջայլոց ուզում ենք այգում զոնտիկ ինչ էր, անձրևանոց, ոչ այս թյուշումը արևանոց, որովհետև ամառներ այգում գործանելիս դե բնականաբար շատ շոկ է լինում ու որպեսզի կիսատ չթողնենք գնանք տանը շունչ քաշենք, այստեղ Թաթուլը որոշել է, որ սիրուն մի հատ սեղան էլ դնի պլաստմասից կամ փայտից սարքված ու մի հատ թեթև զոնտիկ էլ դնանք, որտեղից ենք պատվիրում, թե առնում ենք խանութներից, էդ էլ չգիտեմ, այնպես որ մեզ ամառը լավ ժամանց է սպասվում, բա մի հատ էլ լցնեմ սրանից, որովհետև սերմը շատ էր, այդքանը ոնց դեմ տղացան Այնքան սերմը գուջուրա ու քիչ աչքսել չտնեմ, թե վրամը կմմինը տնեմ Երևի թե մատը ստացանեմ ու Ay mama can. Весель все. Տղվարեցի ու որպեսի հիշեմ էդ ոժնա միջին մնացել ահլեի մի հատ հա ես էլ ասմամ թե քիչ մի հատ էլ հրես կա ես սրանց ինչն եմ ասել մոտս գրելու հնարավորություն չկա այս պահին դրա համար այդ սերմի տուփը հենց դնում եմ արանքը, որպեսզի հեշտ հետո հասկանամ, որ սերմն է։ Սիրելի հետևորդներ, չերի լոլիկ ցանելու եմ երկու տեսակի։ Ու ուզում եմ հիշեմ այն մեկը որն էր, էս էր, կարմիր ու դեղին չերիներ ու սովորական լոլիկ կլոր մեծ, բայց ճիշտն ասած ասեր մեր կար մուկ ավելի երկարավուն սորտը, կար ոնց որ կարմիր չլինի, ոնց որ սև լինի, բայց սևը տհաճ է, այդպես մանուշակագույնանման լոլիկները, մի խոսքով Այսպես ոգևորված որոշում եմ ցանեմ, էլ թե դուրս կգան, կարամ մշակեմ, չեմ կարա, ոնց են ասում, հյունարը ցանիլը չի, հյունարը մշակիլ տեղ հասցնելն է, հիմա իմն է։ Հլա որ ցանում եմ հավեսի ինքած, տնամ կարամ, այսպես հավեսով էլ մշակեմ տեղ հասցնեմ։ Հենց դրա համար եմ ջերմոց ուզում, որովհետև սկիմիտարի կարտոֆիլ էինք ցանել, Այսինքն հիմնականում մեծ մասը այգու կարտոֆիլ է լինում, հիշում եմ իմ տեքոր կնոջ մոտ էի, ամառը այն ինչ կարկուտը սկսես, լուսամուտով նայեցինք, տեսանք արդեն են ծաղկման շրջաններ կարտոֆիլի, սաղ պարկած կարտոֆիլի թփերը, ինչ անես, էլ դա ոչ կարա լավ բերք տա, էլ ոչ հետո կարաս դրանից թազա ցանես, որովհետև արդեն տարվա ցանքսի հենց մեջտեղներ հասել, մի խոսքով ամեն դեպքում ջերմոց ճիշտ է, իհարկե չեմ ասում ջերմոց ունենաս ու մեջ կարտոֆիլ ցանես էլի։ Բայց ամեն մի սերմորանք, ամեն մի ցանքս իր գաղտնիքները ունի։ Թեկուս հենց ցանելու հետ կապված, տեսեք, ես լրիվ անտեղյակ
անկեղծ բան ցանեցի, ռեհան ցանեցի, որը որ էտա բոլորը էլ ասեցիք, որ Գոհար ջան, ռեհանը շուտ ես ցանել, մամաս էլ ասեց, բայց արդեն ուշ էր։ Արդեն ցանելի, այնպես որ իրար հետ մի օր էլ ենք ռեհան ցանելու։ Մենք ասում ենք բելի դուսեք էլի։ Բելի դուսեք էլի։ Ահա, այս մի պարտիա հողն ավելի թաց էր դրա համար։ Սկի չեմ ջրում նոր ցանը։ Սրանիչին 25 հատ։ Բայց վայ տարելա դուս չի եկել։ Ճիշտ ասած, նենց համոզված եմ, որ լավ էլ դուս դիկյալ։ Ասում են, էտ առնովի սերմերը լավ չի դուրս գալի այդ սայթերից առած, վալբերիս, մալբերիսից։ Բայց դե մարդը որ ծախում է, նենց չի անի, որ իր ապրանքը լավը լինի։ Սաղ առնողներն էլ տակին գրեն, որ վայ ապրեք դուք, ես ինչ լավ սերմ եք ծախել, լրիվ դուրս է եկել, էլ գնորդ շատանա, չգիտեմ։ Բլբոլի եմ տալի, շատ եմ տհել։ Աման կա երկուսն անգնում, աման կա մեկն անգնում, մի խոսքով սրանք հողում դնելիս ես անպայման, եթե շատ լինի մի հատի մեջ, այդպես դե բնականաբար չեմ շարի, անպայման իրարից կառանձնացնեմ։ Ցանեցինք պատիսոնը, չերիս երկու տեսակները։ Կհասցնեմ այսօր ինչքան սերմ ունեմ այսպես ցանեմ, որովհետև սա մեկ էլ մինչև դուրս գա կմռնանա։ Ապրիլի կեսն է այսօր։ 26 թվի։ Սիրելի հետևորդներ, այս միչերին էլ ցանեցինք, բերեմ սա էլ այսպես նշմարեմ, բայց կգնամ մարկերով կբերեմ այդ իրան ստուփերի վրա կգրեմ, որ իսկապես չխառնեմ, ես էլ այսպես, սովորական լոլիկն է, դե տա լոլիկից ենք սկսել, սա էլ ցանեմ, ու երևի թե կնամ սրա սերմնելը, ոյ մամա, ես բան չասեցի, հող եմ լցնեմ ցանը։ Սիրելի հետևորդներ, երևի թե այսօր այսքանը թողանեմ, սրանք էջ, երևի թե մի հատ նայեմ դնամ էլ ինչ սերմեր ունեին որ, լավ, մի հատ նայեմ, պոժեր կա, կարելի է պոժերն է, սրանք ենքան ուշ են դուրս գալիս, ավելի լավա ցանվի, բիբար ունենք, վարունգ ունենք, քաղցր ծիծակ ունենք, հենագործով խթա ունենք, այս ինչա, ասյունա, ռոզմարին ունենք, այս
Ագուրցը, հա, բազուկ ունենք, մի խոսքով դեր լիքը սերմեր ունենք, որոնք պիտի անպայման արդեն ցանվի, որովհետև մինչև տաքանա, ուռչի, դուրս գա, բայց բերեմ վարունգը չցանեմ, բերեմ վարունգը իրիկ ունե անձեռոցիկի վրա կամ մի կտորի վրա թրջեմ ու թողեմ վաղը արդեն ծիլ տված կլինի կամ մյուս օրը արդեն նոր կդնեմ հողում շատ զգուշությամբ ենք դնում, գիտեք չէ, ել ինչի վրա են ցանում, այն դեմքը մաքրելու բամբակները կան կլոր, դրանք ուղակի թրջում են ու շարում են վրեն սերմերը Առավոտ զարթնում են տնում սերմերն ուռել են ու ծլած այսպես պոչեր արդեն ծլեր ունեն զգուշությամբ տեղադրում են հողի մեջ ու այդպես էտա դուրս է գալիս են ինչ ցեները հանում վայ ճիշտն ասած նիգերան եմ Ստեղ եկը դեռ պիտի սարքենք, դրա համար եմ այսպես բարձրանում իջնում, սաղ տարածքը սարքելու է, ժողովուրդ, չգիտենք թե ոնց ենք հասցնելու, բայց դե լավ ահա, վայ, կանենք էլի, չենք հասցնի, չենք անի, տեսար դու, հետով ա, եդներն իսլեմ, ժողովուրդ, վերևը լավ անգիր հիշում եմ, որ կոտեմն, բաննա, բոլոգնա, կոտեմնա, անգիր հիշում եմ, որ կոտեմնա, բոլոգնա, Ծաղիկներս հիշեցի ոնց էի ցանել, մի հաստատ դուրս է եկել։ Հիմի իրար հետ կամած բացենք լատենանք դուրս է եկել մեր բոլոկը թե չէ։ Դու ստեղ կաց, դու էլ ստեղ։ Այն ձևի ծածկել եմ մեր։ Բայց ջերմոցի տեսք հա տալի, տենում եք չէ, քրտնելը ամեջը տակ հա լինելու հաստատ։ Այդ չգիտեմ, որ բացեմ էլի ծածկեմ, թե չէ։ Վա, դուրս է եկել։ Երևում է, էյսա, ընդիր։ Ասում են առնովի սերմը տիշ չկե։ Սա բոլ այդ ծախողներին են իսկ գրականս։ Վայ, մի րոպե լատնեմ ստի։ Վայ, ես ինչքան լավ ա, որ դուրս է եկել։ Ուխտի Ընդիր Ուրա Ինչքան են գուրխանը մի սերմ եմ ցանել սուտի Դուրս է եկել ուրխանում եմ իմ ցանածիցը Այ մամաչկի Հիշում եմ Մարկով էլ ցանել էի, Մարկով էլ դուրս է եկել։ Մալադեց։ Շատ լավ է, ընտիրը։ Ես որ ուրախ եմ, ստեղ ինչ էր։ Էսա տնամ։ Ստեղ կարող է ռեհաններ։ Մի հատ բացենք շնչեն ու էլի փակենք իրար հետ։ Էտա եկել եմ։ Այ մամա ջան, բայց ստեղ ինչ որ բանա դուրս եկել, չգիտեմ էլ ես ինչներ։ Կամ էլ ուղակի մոլախոտերա ինձ է թվում, ես եմ ուզում դուրս եկած լիելի։ Գիտեմ, որ մաղադանոսն ու աղջի չէ, սա դուրս եկել, ես ինչներ ստի ժողովուրդ։ Բավեր, բան էլի։ Ռեհանալի ու դուրս եկած է, պատկերացնում եք։ Դե մի խոսքով թողարենք մի սաղ քաշեմ գրաղ ու ռիսկով մտիկ անեմ է։ Դե եկեք հիմի տնանք, էսա Մարկս, տեսեք, եսպես դուրս է եկել։ Էստեղ էլ է, եսպես։ Երևում է, չէ։ Էսա Մի խոսքով, սաղ մարկերից էլ դուրս է եկել, որ չիմանամ էլ արդեն կտնամ։ Այստեղ էլ լոտոս, ինչ մեծ է։ Էսա։ Ժողովուրդ, այստեղ հաստատ ռեհանն եմ ցանել, հիշեցի։ Ու փաստորեն տնում եք մեկ ոնց է դուրս գալի։ Իհարկե մոլախոտն էլ է դուրս գալի, բայց դամս չի խանգարի։
Կհանանք կշպրտենք էլի։ Սրանք հեսա ցույց տամ։ Սա էլ հաստատ սերմն է, էս ուղղությամբ է եղել, էսա։ Մի գծով այդպես երևում են։ Շատ լավ է։ Այստեղ Մաղադանոսն ու Պետրուշկենու համեմնա, բայց հաստատ դուրս եկած չի լինի, իսկապես ուշա դուրս գալիս։ Այստեղ էլ գազարն է, գազարն էլ չգիտեմ, երբ հատուսկյալի ճիշտն ասած, քանի օրից էլի, դա չգիտեմ։ Տակը հենքան, տակ հա, վույй, տակ, մրսես ձերդ դնես կտականաս, այ էդ գարքի տակ հա։ Թող մի հատ շնչի, որ էլի ծածկեմ անպայման դե տա, որ տակա, իմ ձեռքով ջերմոց հա էլի, ոչ սիրուն, բայց դե մերն էլ էսա։ Հա, չէ, գազարից հետ ու հոտ չկա։ Ժողովուրդ, իսկ այգին, որ պիտի վարենք, այ էսա, այ, պատկերացնում եք էս հողից, սարքում ենք էս հողը։ Այս արանքների խոտերն էլ պիտի արդեն կտրվի, մաքրվի, մի խոսքով, սաղ գործը, ինչ ասեմ։ Ոչ միայն եղանակը պիտի լավ լինի, այլ նաև գիշերը պիտի ցերեկ լինի, որ ասում ենք։ Ծաղիկներս էլ բացվել են սիրուն։ Հիշում եք ձնի տակ ոնց էին դողում։ Օպա։ Ես էլ ծաղիկներ ես սիրուն, բանջարն էլ դե էլ չասեմ, հավաքելու, էփելու, այն վաղ թե չարչարվում էինք, որ մի էփելու հավաքենք, ու մի ժամ, կամ 2 ժամ, հիմի մի 15 րոպեում մի լավ էփելու կհավաքվի հաստատ։ Ժողովուրդ, ասեցի, բայց վերջը որոշեցի էլի բան ցանեմ, որովհետև իսկապես ժամանակի մեջ շատ դժվար ենք տեղավորվում, ամաններս հողով Zapravka արի ու գիտեք ես որից հա Հրենինկա է բանա պոժա են փոքր ծիծակները ու 2 թե 3 գույնն են վերցրել հաշված աղում ինն էլ մնում ամիջին բասազատ կլի Опас. Ու այսա որ կպնի դուրս գա գոնե մի քանի հատ շատ լավ կլինի որովհետև մեկը մի թուփ է դառնում ու շատ է բռնում ինքը ու գիտեք չէ այս պոժերի բռնելը ծիծակների նման դեպի ներքև չի լինում դեպի վերև որ ինքը փոքր է կարողանում է վերև պահի պոչը իրան այդքան ամուր է լինում ու այ այդպես վերև սուր մասը դեպի վերև սիրուն թփեր է դառնում բոլոր տեղերը գցեցի ես էլ ծածկեմ ու այսօր բոլանեմ եթե հասցնեմ նաև վարունգս կթրջեմ անպայման այսօր վաղն էլ վարունգն ու բազուկը կցանենք իրար հետ ու էտա մնում է հողերը վարենք շատ ցեխ է իսկապես պատկերացրեք առավոտ գիշերը մինուս է արել առավոտ վեր կացանք տեսանք մաղակում դրսում ջուր կար դրած սառել էր ամբողջությամբ երեսն էլի ամբողջությամբ լրիվ տակից գլուխ չէր սառել բայց դե ուզում եմ ասեմ մինուս է էլի այդքան եկա ձնի հալածի ու անձրևի ջուրը ուր գնա եթե արև չի անում որ չորացնի մի հատ էլ այդ սետկեքից գտա բայց սա են տափակներից չի էլի դե ինչ որ այա կարևորը միտեղ լինի հա ես էլ բոժերը բայց այստեղ ունեի նաև մի քանի հատ երկրորդ հարկ դրած չէ պամիդորա դնեմ այստեղ որ իրար նրանց չխանգարեն ահա այս էլ այսպես
Այս բոժերն էլ ջրեմ ու ինչ մնաց ժողովուրդ, հաջորդին իրար հետ ցանելու ենք, դասկիս մե, վարունգ, ռոզմարին, 50 շտուկ ագուրսով, այս ինչ առատաձեռն են, այս մինը 10, այս մինը 50, սորտերն ատարբեր, Այ բիբարել ունենք, ես էլ վարունգների տեսականնիա, խտայա վարունգա, երկար վարունգնա, ռոզմարինա, ինչ ունենք եստեղ, ունենք նաև եստեղ բազուկը, սա ցանել ենք, սա ինչներ, բիբարն ու վար, վայ լավ, բերեմ քաղցր ծիծակել ունենք, էտ էլ ցանեմ արագ, հու, ես ինչքան շատացավ գործս, բան գործերս էլ ընդեղ ամնում է, Այս սովորական մեծ դեղին մսոտ քաղցր երևի թե քաղցր ծիծակներն է, որովհետև առանձին ունեմ բոժեր, դրանք դե բնականաբար կծու են ու ունեմ նաև բիբար բերեմ բիբարն էլ ցանեմ ծիծակնել առանձին այս սրանց մեջ այնա 4 հատա ամեքի մեջ քանի հատեր վրեքները գրած Сладкого перца 50 штук, հավատամ։ Երկուսն էլ 50 շտուկ, բիբարն էլ ծիծակն էլ։ Դե, թողլի։ 100 հացածիլ ունենամ, իրար հետ որ 50-ն էլ դուրս գայելի գոհեմ այ մարդ։ Դե ինչ սիրելի հետևորդներ, ժպիտիցս կարծում եմ երևում է, որ արդեն այսօր լիքը գործ արեցի ու հուսանք բոլորը ծիլ կտան, կաճեն, այն որ ասում մեկը 1000 կդառնա, հիմա էտա ցանեցինք ինչեր, ցանեցինք սովորական պամիդոր, լոլիկ ու ցանեցինք չերի տեսակի լոլիկները դեղին եւ կարմիր, այդպես փնջով խաղողի նման, այնքան եմ ուզում արդեն աճած լինի ու բռնի։ Ցանեցինք պատիսոն, այսքան տեղն էլ անջատվում եմ։ Ցանեցինք քաղցր ծիծակ, քաղցր բիբար եւ կծու բոժ ու երևի թե այդքանը։ Վաղն էլ անպայման կցանենք խտան, վարունգը, բայց ինչպես արդեն ասեցի, կթրջենք, եթե հասցնեմ թրջելը եւս կնկարեմ, դա արդեն մյուս հոլովակի մեջ կտեսնեք ու մյուս օրն էլ կցանենք վարունգը միասին ու բազուկը։ Բազուկը միանգամից երևի թե ցանեմ հողի մեջ, բայց բազուկն էլ են շթիլանում։ Որովհետև ես մի տարի շիթիլ եմ առել, այնքան էլ լավներ, այնքան էլ լավ կպավ ու մեծ գլուխներ տվեց, որ էլ դուսուս։ Դե ինչ սիրելի հետևորդներ, զբաղվեք, աշխատեք, ձեր օրը մի ձև անցկացրեք, որովհետև պարապ մարդը, ումա պետք պարապ մարդը հիվանդ է կամ մտքերը, չգիտես, ուր է հասնում ու այդպես։ Իսկ ովքեր նոր են միացել ալիքիս ու հավանում են հոլովակներս, բաժանորդագրվեք, լայքեք, գրեք մեկնաբանություններ, սիրելի հետևորդներ չմոռանաք, ինձ մարմիջեր մոտ ճարեցեք, շուշուտ, կուճուր, կամ սարքողի տեղ ասեցեք մեր ուզած չափերը տանք, ինձ մեծ պետք չի, 3, 2, 6 կամ 8, այդ չափի որպեսի համ հեշտ հասցնենք մշակենք, համ էլ կարտոֆիլի էլ տեղ մնա, որ առանձին կարտոֆիլ էլ ցանենք։ Իսկ ինձ մնում է ինչ ասել, մնում ասեմ սիրում եմ բոլորիդ, մնացեք բարով։